Կրեմը, այս օդափոխիչը նախատեսված է սենյակում դնելու համար, որպեսզի սենյակից հաճելի հոտ կամ պահարանի մեջ կարող եք դնել, հատկապես որպեսզի պալտոները եւ նմանատիպ բրդյաբաները ցած չընկնի ու ավելի լավ բուրի հագուստները։ Ուրեմն իր մեջ աղա, հագուստի կոնդիցիոներ, լվացքի կարող եք ավելացնել այն հոտը, որը ոչ նախընտրում եք, եւ մեխակ եք ավելացնում մեջը, ասես ջրիկ վիճակում տեղադրում, հետո ինքը կչորանա, մեխակն էլ է հետը հաճելի հոտ հաղորդում։ Կարող եք դնել տան ցանկացած անկյունում, կարող եք դնել լոգարանում, որպեսզի անուշ բույր տարածվի։